Բարև ձեզ։ Սևթուց ծրագրի 5-րդ թողարկման ժանակներում խոսելու ենք Լևոն Տերպետրոսյանի հրաժարականից։ Իրականում ինչու հրաժարական տվեց Լևոն Տերպետրոսյանը եւ որն էր դրա շարժառիթը։ 1998 թվականի փետրվարի 3-ին Լևոն Տերպետրոսյանը նախագահական ընտրություններից շուշմեք տարի ու կես անց հրաժարական տվեց։ Այսինքն ընտրողների ցանկությունը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հերանա եւ քանոր իշխանություն mass-ам կատարվեց, անկախ Լևոն Տեր-Պետրոսյանի պատճառաբանություններից։ Իշխանության ձեզ հայտնի մարմինների կողմից ինձ ներկայացվել է հրաժարականի պահանջ։ Նկատի ունենալով, որ ստեղծված իրավիճակում նախագահի ས་رمانադրական լիազորությունների ղիրա Ռոմը հղի է Ես գրի апоկալյոսման լուրջ վտանգով։ Ես ընդունում եմ այդ պահանջը եւ հայտարարում իմ հраժարականը։ Վազգեն Մանուկյանը ընդգծում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հраժարական տվեց Իրիզ թիմակիցների պահանջով։ Հраժարականի որոշման հիմնասյուներից մեկն էր նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանի 1997 թվականի նոեմբերին հratarakvats hotvatsə paterasm te kharagutyun lrdzhanalu pahə mechberumenk ay hotvatsis voroshaki hatvatsner. Karabaghi hartsy lutsman miakt tarberakə phogzichum nē vorə nshanakum ē voște mi kogmi hagtanak ē miyusi partutyun ayl hakamartutyan hagetsmann vichakum zerbervats hnaravor hamadzaynutyun. Իրանով Ղարաբաղի միջազգային հանրության ապացուցումը երկառոցողականությունը ցույց է, է տալիս, որ ոչ մի մտադրություն չունի պահպանել գրաված տարածքները։ Իսկ մյուս կողմից լուրջ առժխացում է արձանագրվում քարքավորման կորցընթացում եւ վերսկսվում են շուժ մեկ տարի ընթացած բանակցությունները։ Հոտվածում հստակ երևում է Լևոն Տեր-Պետրոսյանի դիրքորոշումը արցախյան հիմնահարցի շջանակներում եւ դրան դեմ է մեր քաղաքական 엘իտան, ուստի եւ քաղաքական 엘իտայի հորդորով Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։ Այժմ տեսնենք, թե մեր քաղաքացիները ինչպիսի կարծիք ունեն Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականի վերաբերյալ։ Լևոն Տեր-Պետրոսյանը, կարծում եմ, բարձրողական քաղաքականություն ուներ բարո։ Ինքը ուզում էր տարածքներ հանձնել եւ ինքը իր հրաժարականով դա չկատարվեց, ճիրականացավ։ Ինքը ցանուլ էր տվել եւ տնտեսությունը եւ բանակը Ռեժարականը Տեր-Պետրոսյանի պայմանավորած էր, որ նա երևի արդեն ուզում էր հողերը զիջել։ Ինչ թվում է, ներքին ուժերի ճնշմանտակ կատարվեց, որտեղ ինքը ուզում էր ինչ-որ ս марզեր հանձնել Ղարաբաղյան։ Ինքը ուզում էր հանձնել Ղարաբաղը։ Ավելի քիչ էլ գრავաց տարածքները, գուցե դրանցից էլ էլ ինչ լիներ, չգիտեմ։ Իրա վարած քաղաքականությունը ոչ ներքին, ոչ արտաքին, ոչ մի լավ բան չտվեց Հայաստանին։ Եվ կարծում եմ այդ պատճառով իրենց դիպեցին, որ տնտեսությունը քայքայվեց, ի ժողովուրդը հասավ ծայր աստիճան աղքատության, արտագաղթի մեծ հոսք սկսվեց այդ ժամանակ։ Իրանից հետո եւ Հայաստանը եւ Արցախը փրկվեց եւ Հայաստանի տնտեսությունը վերականգնվեց։ Սա Տուրթ հաղորդման հյուրն է 1990-ից 2007 թվականին Ազգային ժողովի աջակամար, Ազգային ժողովրդավարների դաշինք կուսակցության նախագահ Հանրային խորհրդի անդամ Արշակ Սադոյանը։ Շնորհակալություն ենք հայտնում հյուրընկալություն ընդունելու համար, պարոն Սադոյան։ Նորակալեմ հարավերի համար հերս մեծ էսպես աջակով կփորձեմ ձեր բոլոր հարցերին պատասխանել, խնդրեմ այսօր քննարկելու ենք 1996 թվականի ընդրական կորց ընդհացներ ինչպես նաև Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարական ու դրան ուղեկցվող մի շարք այլ քաղաքական կորց ընդհացներ ուզում եմ խոսել այն մասին որ Ռոբերտ Քոչարյանը այսօր մեղադրվում է համանադրական քարքի տապալման մեջ սակայն նույն այդ համանադրական քարքը արդյոք տապալվեց 1996 թվականի ընտրությունների ընդհացքում ու դրան հետևող իրադարձությունների ընդհացքում որենց ասեմ հետեւի էր բրա իհարկե ռոբերտ քոչարյանը հետագայում նաեւ սերսարքսյանը ուղակի այսպես երևի պետքա խորը շնորհակալություն այդ ն լևոնտեր պետրոսյանին որովհետև այս հանցագործ այսպես ն ռեժիմի ճասեմ հանցագործ կառույցների այսպես ճարտարապետը լևոնտեր պետրոսյանն էր որը սկսած արդեն 91 թվականից որպես кайлар кайլи կայլ իրենով անել ողջ հայաստանյան իշխանությունները եւ եւ որ ժողովուրդը հդվեց դրա դեմ եւ եւ որ 96 թվականի նախագահական ընտրություններուն Վազգ Մանոկյանն հախտել էր բոլոր դեպի այդպես պարամետրերով, այսպես ասենք, Նեվոն Տերպետրոսյանը այսպես մտահազմ համանadrության այսպես votes-ն արելով Ինքը իրեն նորից հրջակես նախագահ եւ հետագիր է որ այս ժամանակվա գործիչներից մեկը դիմամ قանոնը չեմ տալիս ասած դե որ 100% ով ազգն հաշտած լիներ ովեր նրան իշանություն տրլու 1996 թվականի սեպտեմբերի 25-ի դիտառարձությունները ուզում եմ մի քիչ ավելի մանրամասն խոսենք դրա մասին։ Նշվում է, որ բոր, բանակ է ներքաշվել եւ նաեւ տանկ է յեղել այդ շրջակայքում ազգային ժողովի։ Ի՞նչ կասեք դրա մասին։ Ուրեմն ազգային ժողովի շրջանը բանով շրջհապատում տանկ չի յեղել։ Ազգային ժողովում յեղել են այսպես ձորքեր, զինվորց եւ բանով, այսպես օրինակ անձամբ ինձ անձ անձ երեւի գիտեք, որ ես ստիպված եմ եղել այդ դեպքերից հետո մի տարի փախստի մեջ լինել։ Ինձ մեղադրեցին այսպես կոչված ազգային դավաճանության մեջ եւ մի տարի այսպես ամնդա դեդվում էին, նույնիսկ հետեվիցս վրաստան էին ասել։ Խնդիրը նաեւ որ մենք ընտանը փորձում էինք Ազգային ժողովում էր այս ժամանակ գտնվում կենտրոնական հանրահաշվային հաշնաժողովը։ Քանի որ ակնհայտ էր, որ, որ Վազգի Մանոկյանը հախտելա, և քանի որ այս ժամանակ կար խաչատուր բեզիջյան որ այդ կենտրոնական հանրահաշվային նախագահն էր, և որը այսպես ասած մի քիչ զգուշավոր ավելի կոպիտ բարշեմ ուզում օգտագործեմ մարդեր, մեք մտածեցինք, որ եթե ժողովրդի այսպես ճնշումը լինի, նա կվախենա գոնե երկրորդ փուլը նշանակի։ Որսաբս արտի Խաչատուր เบզիջյանը այսպես փորձեց խոսանալ այս ժամանակ մեր կողնակիցները այսպես գրող չասեմ մոտան դադար ազգային ժողով, մենք ազգային ժողովի շենքը չենք վերցնում, որովհետև դա իշխանության տեղ չի, կառավարությունն է պետք վերցնել կամ նախագահի աշխատակազմը։ Եվ այդտեղ երբ որ սկսեցին օդ քրակել այդ այսպես ասած բերված զորքերը դիմակավոր մարդիկ, որոնցից ես ազեփած կարողացա բردնել ուղակի սարոշկից շղվեց։ Եվ այդ քարակոսները, երբ որ արդեն ակն հայտարცა, որի իջնելու է ներքև, մենք հավաքվեցինք Վազգե Մանուկյանն ու բաները Մանուկյան, դու։ Եմ որոշեցինք ուղակի շորտին դուրսանել, որ զոհեր չներ։ Եթե մենք չստիպենք մարդկանց դուրս գալ, Երևո պատկերացեք այսպես, երբ որ ես, ես Ազգային ժողովի շենքից բոլոր այսպես բաներին հանում էի, արդեւ մնացել է, արդե մնաց է մի քանի օկի, մեկ էլ տեսնեմ Վազգե Մանուկյանի քինը, մի ատելենսեր աղավոլորովեն կար ակադեմիկը։ Ինչոր կանգնել են, ի՞թե մեկին ուզում են օկնեն։ Հետո ասի լենսերժեն գնացեք այսօր մտ դադարքում, ես էս էն գմարտքից որը կրակել։ Վայ, էդ ի՞նչ էս ասում, էս մարդը արա ասեց իրանցից է իրոնքի ավել լավ կոմնայ։ Մի խոսքով ես ուզում եմ ասեմ endometrivelը։ Միքեր, միքեր, մեն կարողացանք հասնել նրան, որ զոհեր ճեղան, բայց դրանից հետո եղավ 파레տա այն ժամ, դրանից հետո տանկեր մتصվեցին, դրանից հետո սահմանադրական կարգ այսպես սայրի սար ոտնահարվեց եւ բնականավախթեոչ պետքա պահանջել նաեւ որ Լևոնտեր Պետրոսյանը նույնպես պատասխան տա։ Եվ կամ մի հատ ավելի խայտարակ պատմություն, որը ես նույնպես տպված եմ ասելու։ Երևի գիտեք, որ երբ որ այդ համակված ժողովուրդը բավական բորբոքված ազգային ժողովի շենքում բարձացավ Վազգ Մանուկյանը, ինքը մտածեցին, որ Վազգ Մանուկյանը կարող է ապապկեն ռակցիանը, այսպես ապապկեն ռակցիանը այս ժամանակ ազգային ժողովի նախագահաներ Մապկեն ռակցիանը աշխատասենյակում լինի։ Իսըrmանսից այդ ժողովուրդը, կատաղած ժողովուրդը։ Երբ որ Բանա ես նայցի Վազգեն փորձում է հարցնում է ընդդեղ Վազգենը այդ բանով ավիկի մոտը, միգուլ դուրս են գալիս մապկեն ռակցիանը, Կարապետ Ռուբինյանը, այդ Արար Սարգյանը մյուսները այն ժամանակ բա վերխուշքի знаете все ресурсы потом կսպարեմ որը դուս գալի եւ եւ որ церկովի անում գնացեք հետ գնացեք հետնան գայուն քանի որ եւ բապկեն արակցիան եւ արասահագյանը մի քիչ ուժել էին այդ ժողովրդի ճգնաուցումներից բապկեն արակցիան ասաց եւ արշակսանյանն ասաց ահանա ինչ ուզում եք արեք բաստորեն ստացվեց որ ես դրթելեմ որ իրանց հետ են ջարդել եւ որ մեզընթակարակը իսկ ինչի մեզընթակարակը որոնմենք մենք գիտենք որ Լևոն Տերպետրոսյանը առի թ մังկալի որպեսի 파레տայն ժամ մցնի եւ պատկերացրեք ինչ ստորություն որ բապկեն անակցիանին արասահականի նյուսներին հերախոսը զանգով համոզել էր դուրս գալ կատաղած ժողովրդի մոտ մտածելով որ այնտեղ անպայման դեպքեր կկռնեն եւ դառիդ կլինի 파레տայն ժամ մցնելու համար այս տիպի դե բequ եր շատ ցավալիա շատ ցավալիա որ դրա հետ կապված շատ շատ այդպես تخոր պատմություններ կան բայց երև բավարարվենք այսքանով մենք կարող ենք որակեր որ այս հետընտրական գործընթացները իրավաչափ չէին եւ իշխանությունը ամեն կերպ ուզում էր պահպանել իր լեգիտիմությունը ու լեգալությունը այս ընտրությունը լեգիտիմություն չի ուղղակի իշխանություններին ուզում պահպան: Դա քան լեգիտիմություն որ նրանք բանիտեղ չէին դրնում այսպես ասած կարգ ու կանոն օրենք եւ այլն ուղղակի իշխանությունը մնա իր անձը եւ դա անընդհատ Պաստոնեն սկսված 90-ին հինգեր թվականից երբ որ առաջի ճամանադրությունը կեցծրեց 96 թվականի նախագահական ընտրություններից աննդատ Հայաստանում ամենաչնչին այսպես մտավորությամբ ժողովրդական նորմալ ընտրություններ չեն եղել եղել են ծայրի սեր կեցիկ Իշխանություն, որը շահագրգռված է շիշնելու, որ Հայաստանի երկրում լեգիտիմ իշխանություն չի կարող լինել, որ Հայաստանի երկիրը, այսպես ասած, տիսաֆիոլը դառական, այսպես ասիական երկիրը պետք է այնտեղ բռնատիրություն լինի եւ ավտորիտար ռեժիմի ինչ ուզի անի։ Եւ մի հետ չվերջը այս ժողովուրդներ մինչեւ էս Նիկոլյան դեպքերը մտածմեր դելը ի՞նչ ընդրուսյանիշ մեկը ինչ ուզում են անում են։ Եվ այս ինչ ուզում են անում են սկզբունքը իրանց համար շատ կարևոր էր դա կաթացնել մարդկանց ուղեղներով քանステー խաղալ լեգիտիմության այսպես ասած արեստական աշկանուդի Անփոփ ենք էս քաղաքական ընտրությունները ուզում եմ խոսենք նաև Լևոն Տեր-Պետրոսյանի լև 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 հրաժարականից ի՞նչն է շարժարի թե՞ որ Լևոն Տեր-Պետրոսյանը լև հրաժարական տվեց Գիտե՞ք Երևի լավ կլինի որ մեր երիտասարդները առաջերտեն մի քիչ ավելի մանրամասն ցանոթանան այսպես իսկապես օբյեկտիվ առնչար բաղկացում հետ։ Երևի ձեզանից շատերը չգիտեն, որ դեռ 97 թվականին սեպտեմբերին Նևոն Տերպեդրոսյանը հը հпараկեց իր այսպես ասած իր կարծիքով ֆունդամենտալ աշխատությունը, ապա դեղա թե դեղ խաղաղություն Եվ այդ պատերազմի թե խաղաղության աշխատության մեջ ፓստորեն ասում էր, այսպես դե ի՞նչ կարևոր է որ Ղարաբաղը անպայմ այսպես անպայման լինի ինքնորոյն անկախ պետություն։ Կարելի է համավարարվել այսպես այդ ավտոնոմիայով որոշակի բաներով, որովհետև եթե խաղաղություն չլինի, եթե հիշում եք նա մի ժամանակ մեր պատգամավորներից մեկին, որ այդակայ հերոստատը ասեց մեկը ապատ է خابրելու քանի պատերազմ ենք ոմար այսինքն լևոն դերպեդրոսյանը ելնելով իր այսպես ասած տարբեր մտեցումներից եւ իր կարծիքով որbiz այսպես համաշխարային դերակատարման մեջ ավելի մեծ տեղ ունենա որոշեց գիսով չափ զոհաբերել Ղարաբաղը եւ որոշեց այսպես այսպես այս պատերազմի թե խաղաղությունով Ուղղակի մարքան փողերներում կաթածներ, որ մեկ ավաղ թեոշ պետք է Ղարաբաղը տան, հնարավոր չի մենք շրջափակման մեջ, այսպես, այսպես երկիրը չի կարող եւ այլն։ Եվ այս ուտեղներ չարժի դրա վրա չեր չենք ཐպել։ Նույն հարգի ես ասում եմ բովանդակությունը բնականանա գեղեցիկ բառերով, այլ թե զեվագերբումներով էր։ Այս պատերас թե խաղաղություն, գիծը որ նա worth է գրեց։ Այս դիծը այնքան վտանգավոր հայ ժողովրդի համար, աշխարհով մեկ հայ ժողովրդի համար, որ ամեն տեղից սկսվեց լուրժ ընդվզումներ։ Եվ առաջերգին բնական է Ղարաբաղից սկսվեց Արցախից bombardment։ Արցախի այն գործիչները, որոնք այս ժամանակ բավական ինքնորոյն որ ես մեր հայրենիքներ ունենayım, բանակը, բանով հիմնականում գտնվում է իրանց ձեւ, ուժային կառույցները այսպես կային իրանց մոտ։ Եվ քանի որ ոչ բոլորն են Հայաստանում Լևոնի այդ պատերազմի ծխողություն գծին կուղվ, շատերը այսպես կամած-կամած միքիջել այսպես քիսաթակուն Համառ խնդրեցի, որbizii փորձեն Լևոն Տեր-Պետրոսյանին ապարտadrը, որ այդ գցից հրաժարվի։ Կանիվոր Լևոնը շարունակում է համառորեն կերնել այդ օգոցանք։ Ղարաբաղյան ներկայացուցիչները եւ մենք, օրինակ Վազգե Մանոկյան ԱԺՄ կուսակցություն եւ մյուսները, եւ դաշնակցություն եւ բան բազմաթիվ այդպիսի ուժեր Միացան իրար հետ եւ որոշեցին տապալել Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունը։ Ոնց որտեւ որոշվել ներ այսպես Փետրվարի 20-ը դեք երևի այդ Արցախյան շարժման օրն է։ Որոշվել ներ որ Փետրվարի 20-ին 98 թվականի այդ սեպտեմբերից արդեն խմորումները գնում էին միինչեւ ձմերը որը փետերվարի 20-ին պետքա մեծ հանրավակը լինի, որի ժամանակ ուժայինները գալիս են եւ ասում են, պետքա նախագահը հրաժարեքք անդա։ եւ դրանից հետո այդ հանրավակի ղեկավար Վազգ Մանոկյանը դառնում էր նորից վերադառնում էր իշխանության։ Այս գործընթացը ոնց որ կազմակերպու էր, բայց դա չէր բավարարում այսպես ասած Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչներին։ Նրանք մտածում էին, ված կենա ուրգը էլի իրանս ուժը ինչի լինի։ Եվ նրանք որոշեցին գնալ առաջին հերթին ոչ թե ժողովրդի մեծ շարժումով իշխանապահություն, այլ այսպես կոչված պալատային հեղաշրջուման։ Եվ նրանք փորձեցին կազմակերպել, երևի գիտեք 98-ի հունվարյան դեպքերը, երևի գիտեք Վանո Սիրադեյանի միուս պատմությունները, իր առը այսպես կրակել, հետո մեկի վրա կրակել, վախացնել Լևոնի Թիկնապայի պատմությունները, մի խոսքով դա լուրջ երկարատև այդպես բարդ process-ը, որի արդյունքում, երբ որ Լևոնը տեսավ, որ չի արդեն այդ հեղաշրջման դեմը չի կարող անգնի, որոշեց ինք հրաժարական տալ, որովհետև ճիշտնասած Լևոնը նաև մի քեշ վախկոտ մարդ է, եւ դա ամենի հստակ ելևած էս 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի ժամանակ, երբ որ ինքը վախեցավ դոսկար ժողովրդի մոտ։ Եթե հրաժարական չտա Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչ էր լինելու, ինչ հերանկարներ կար մեր երկրքա։ Իսկ բանը, բանը, ուժայինները գնալու էին։ Այդ ժամանակ գետակ Սերսարքյանի ինչ պաշտոններ, բաննիշուներ։ Լևոնի հետ է վարդեմ մար չկար։ Կանգնած Կանալում եմ բերմեն Ձեր փակալային հանրահաշվականացնային ոչ ոչ մի եսպես լեգոնուսը դված արդյոք լեվոնովսկը դեռ առանց ստիպված դինելու քրայժերվել այդպեսի դամար քաղցր բանից ոնց որ իշխանություն։ Ինչպե՞սի զուգահեռներ կան Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման ժամանակաթվացի ու Նիկոլ Փաշինյանի կառավարման հետ ի՞նչ նմանություններ եք տեսնում։ Ոչ։ Աբսոլյուտուշ։ Չի ժամանակ զանուանում են, երբ որ ասում են Նիկոլ Փաշինյանը շարունակում է Լևոնի գործը։ Նիկոլ Փաշինյանը իմ խորը համոզմամբ ամենա այսպես որ լարված բարձ դրամատերվացություն ունի Լևոնի նկատմամբ, քանステー նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը։ Նիկոլ Փաշինյանը հստակ գիտի ինչ կատարվեց Մարտի 1-ին էր ֆրանսիական հրապարակաթի ինչա կատարվում։ Ինչու վախեցած Լևոն Տեր-Պետրոսյանը չեկավ դրաբաժարով 10 մարտ 6-ին նաև դրաբաժարով։ Եվ որ Լևոն Տեր-Պետրոսյանը զերտվա տվեց Նիկոլ Փաշինյանին։ դրանից, դրանից հետո Նիկոլ Փաշինյանը, երբ որ դրանից հետո էլ հա փորձեց տարբեր օլիգարխների հետ ինչ որ կապերով նորից վերադառնալ իշխանության, երևի գիտեք Ես պայմաններում ես արմանում եմ որ ու զուգահեռ ընդառնում Լևոն Տերպեդրոսյանի եւ Նիկոլ Փաշինյանի, ասես ասած գործներության մեջ։ Որևէ ընդարձություն չկա։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Սադոյան հետաքրքիր քննարկման համար։ Ես ելեմ շնորհակալ։ Ես փորձեցի Յարգեին շամուր շատ դառն էր մի տարի լինել փախստի մեջ, մի տարի լինել ասես ասած համարիապանտային վիճակում։ Եվ այդ բոլոր պատ այն պատճառով որ Լևոն Տեր-Պետրոսյանին պետք է բարետային ժամը մցնել այսպես ասած այդ, այդ ճանապարով տիրանալ նորից իշխանությանը դա ինքս համարել կարևոր էր բոլոր դեպքերում մեր ժառանգները պետք է իմանան եւ իրենց պատմությունը եւ հույսունեմ նաեւ փորձեն իրենց ապագայի կերտման խնդիրներն լինել առդ դառնալ շնորհակալություն շնորհակալություն այսքանը կհանդիպենք